Crystalline, Hamov Jur, Patmakan Ahpyurits. Ana ampopich khoske che, bats mi kani karevor keteri yes antradarnam, nakh shnorakalutyun hamakogmani yezrakatsutyunneri verlutsutyan yev nayev aracharkutyunneri hamar, vor him karogha handisanal iravichaki gnahatman. Ըստ էության ես համաձայն եմ նրա հետ, որ պարոն Սաֆրասյանն ասաց, որ մի քիչ ուշացած ենք սա իրականացնում, որովհետև այս գործառույթը պետության գործառույթն է. Մեկ տարի է անցել պատերազմից և գնահատական չի դրվել պատերազմի արդյունքում ստեղծված մեր իրավիճակին, որովհետև այսպիսի եզրակացությունները, գործառույթները պետություններն են միջգերատեսչական համադրմամբ իրականացնում, որը որ կոչվում է ռազմավարական վերանայում։ Ինչ է նշանակում ռազմավարական վերանայում։ Դա գնահատելն է այն միջավայրը, որը գոյություն ունի Հայաստանի և Արցախի շուրջը, սպառնալիքները ներքին և արտաքին, որոնց մի մասին, զգալի մասին դուք բոլորը տանդրադարձաք, և դրանից ելնելով որոշելն է յուրաքանչյուր գերատեսչության դերն ու նշանակությունը այս կամ այն ոլորտում աշխատանքները տանելու համար ընդհանուր հավաքական կանք և անվտանգային միջավայր ձևավորելու համար։ Պետությունը, կառավարությունը, անվտանգության խորհուրդը և նաև ինչու՞ չէ ազգային ժողովը որպես խորհրդարանական կառավարման երկիր վերահսկողական իր պարտականությունների շրջանակներում այս ամենը պետք է իրականացնեին, որովհետև մենք ինչու ենք հենց հիմա եկել այս եզրակացության, որ միջև պատերազմը մեր դիտարկումները, պատերազմը, պատերազմից հետո հայրենիքի փրկության շարժման, խորհրդարանական արտահերթ ընտրությունները, դրանից հետո և այս երկու ամսվա մեր կատարած աշխատանքը թույլ է տալիս եզրակացնելու, որ մի շարք ոլորտներում մենք չունենք ռազմավարություններ, ըստ էության այդ ռազմավարությունները պետք է այս ժամանակահատվածում արդեն ձևավորված լիներ, որովհետև բոլոր ժամանակների համար անկախ բազմաթիվ սպառնալիքներից ներքին թե արտաքին, ուրեմն ամենակարևոր սպառնալիքները, որը որ նախկինում մենք էլ էինք այդպես գնահատում, միշտ եղել են երեք կարևոր սպառնալիքներ։ Առաջինը դա քաղաքական ռեսուրսների առկայությունը և դրա աճի զարգացման կամ բազման միտումները։ Այսօր մենք տեսնում ենք, որ դա և արտաքին աշխարհում և նաև ներսում քաղաքական ռեսուրսների ոչ թե նվազման, այլ ընդհանուր առմամբ առկայության մասին մենք պետք է այսօր խոսենք։ Եվ մեր աշխատանքի հիմքում, երբ որ խոսում ենք անվտանգության մասին, ապա միջազգային երաշխիքները, առաջին քաղաքականությունը և հատկապես նաև այն համանախագահությունը, որ Արցախի հարցում համապատասխան աշխատանք տանի, իր գործառույթների այսպես շարունակական ապահովում պետք է իրականացնենք, իսկ ներքին քաղաքական խնդիրները դա իհարկե մեր ներքին դիմադրությունն է, ներքին հավաքական կամքն է այս իրավիճակից դուրս գալու համար։ Երկրորդ սպառնալիքը, խոշոր սպառնալիքը, դա տնտեսական աճի տեմպերն են, տնտեսության իրավիճակը։ Մենք նաև եկել ենք այն եզրակացության, որ այդտեղ էլ ռազմավարությունը կարելի ասել, որ կիսատ բռատ է։ Ինչու եմ ասում տնտեսություն, որովհետև տնտեսությունը յուրաքանչյուր պետության հենց ռազմական ներուժի առաջի բաղկացուցիչ մասն է, բանակի, գաղափարական և հայրենասիրական, ռազմահայրենասիրական դաստիրակության հետ միասին։ Էլ չեմ ասում, որ երբ որ խոսում ենք բանակ և անվտանգություն, ապա նոր ստեղծված իրավիճակը աշխարհագրական, ինժեներական, պաշտպանական համակարգի մեջ զգալի, ասենք, աշխատանքի տեղիք են տալիս։ Եվ երրորդ ամենախոշոր սպառնալիքը եղել է, դա ժողովրդագրական խնդիրներն են, որը որ Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի։ Ես վերջին քննարկումներից մեկի ժամանակ, եւ ուրեմն մենք տեղահանվածների հետ իրականացնում ենք, եւ մենք եկանք, տեսանք
եկանք այն եզրակացության, որ այդ ուղղությամբ համապատասխան ռազմավարություն չկա, ու պատասխանում են, որ այդ ռազմավարությունը կմշակենք մինչև 22 թվականի վերջը եւ այլն եւ այլն։ Պատերազմից հետո ճունենք ուրեմն գերիների պատանգների անհատ կուրազների հանձնաժողով, որոնք որ պետք է պլանային ծրագրային աշխատանք իրականացնենք։ Դա էլ մենք հայտնաբերել ենք, երբ որ հանդիպել ենք անհատ կուրազների հարազատների հետ։ Սա է ստիպել, որ մենք համապատասխան աշխատանք կատարենք, ըստ էության մենք փոխանակ պետությունը փորձագետների, այսինքն մեր բոլորի ներուժը օգտագործի, եւ նաեւ միջազգային փորձագետների ներուժը օգտագործի այդ ռազմավարական վերանայումը գնահատականի առումով իրականացնի, մենք ենք ներքևից այդ դիմադրության շարժումը իրականացնում, անգործությունը, ամենաթողությունը այսպես դիմադրելու եւ թույլ չտալու այն կարգախոսի պահանջները, որոնք որ կան այսօր, ինչպես պարոն Ռուստամյանն ասաց, ոչ Հայաստանի թերքացմանը եւ ոչ Արցախի ազատությունը։ Այն աշխատանքային խումբը, որը որ ձևավորվելու է, այս գնահատականը պետք է տա եւ որոշի այն ուղղությունները, որոնք որ մենք պետք է պարտադրենք այս իշխանություններին այդ ուղղությամբ աշխատանք տանելու համար, բայց փորձը ցույց է տալիս, որ անհաջողությունների այս, գիտեք, ոչ պլանային աշխատանքի այս շարանը բերում է նաև այսպես ընդհանուր անհաջողությունների։ Ես մեկ անգամ ասել եւ այսօր էլ ասում եմ, այս երկրի իշխանությունները, այս երկիրը այս վերջի տարիներին ղեկավարում են ոտքի վրա եւ ձեռի հետ, պարզ արտահայտություն եմ անում, առանց ռազմավարական պլանավորման, առանց հեռանկարային իրենց, ասենք, ինչ-որ ծրագրային բաների, գործառույթների։ Սա է այն խոսքը, որ ես ուզում էի ասել, աշխատանքային խմբի արդյունքում մենք պետք է որոշենք բոլոր այն ուղղությունները, որոնք որ անհրաժեշտ են Արցախին եւ Հայաստանին այս պարունացող վտանգներից հաղթահարման ուղիներով դուրս գալու համար, որը որ ոչ միայն պետք է վերաբերվի անվտանգային համակարգին, բոլոր ուղություններին պետք է վերաբերվի, ամենակարևոր սպառնալիքների ես մասին ասացի։ Շնորհակալություն։